Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, ով 2019 թվականի նոյեմբերի 11-ին Երևանում Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրա Բնացականյանի համատեղ ասուլիսի ընթացքում հայտարարել է, մեջբերում է. Ավելի վաղ փուլում, երբ դադարեցրել էին ռազմական գործողությունները, Լեռնային Ղարաբաղը բանակցությունների մասնակից էր, սակայն ինչ որ փուլում Հայաստանի նախկին նախագահներից մեկը որոշեց, որ Լեռնային Ղարաբաղի շահերը պետք է ներկայացնի Երևանը, մեջբերման ավարտ։ Երորդ, Լևոն Տեր-Պետրոսյանը 2012 թվականի խորհրդանական ընտրությունների նախընտրական քարոզարշավի ժամանակ հայտարարելով, մեջբերում է. Ռոբերտ Քոչարյանը Արկադի Ղուկասյանի լուր համաձայնությամբ կամ լիակատար համաձայնությամբ Ղարաբաղը դուրս դրեց բանակցությունների գործընթացից և սկսեց պաշտոնապես խոսել Ղարաբաղի անունից։ Սրանից ավելի մեծ նվեր միջազգային հանրությանը և հատկապես Ադրբեջանին Ռոբերտ Քոչարյանը չէր կարող անել։ Հայ դիվանագիտության ամենամեծ նվաճումը Ռոբերտ Քոչարյանը և Արկադի Ղուկասյանը ոչնչացրին, մեջբերման ավարտ։ Չորրորդ, ինքը Ռոբերտ Քոչարյանն է վկայել այդ մասին, ով 2004 թվականի ապրիլի 3-ին Գոլս Արմի 13 թերցողների հարցերին պատասխանելիս անդրադարձել է Ղարաբաղի բանակցային սեղանից դուրս մնալուն, ասելով հետևյալը, մեջբերում է. Տպավորություն էր ստեղծվել, որ Հայաստանը պատրաստ է կարգավորման ցանկացած ձևի, բայց խնդրը Ղարաբաղն է, ավելի ճիշտ Ղարաբաղի ղեկավարությունը։ Հարց էր առաջանում, միթե Հայաստանն ի վիճակի չէ իրենից Ղարաբաղի ակնհայտ կախվածության պայմաններում ճնշում գործադրել և ստիպել համաձայնել այս կամ այն դիրքորոշման հետ։ Ես առաջարկել եմ փոխել այդ տեսակետը և փորձել Հայաստանի ռեսուրսն օգտագործել հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ սեփական դիրքորոշումը և մոտեցումները մշակելու համար։ Այսինքն ոչ թե մենք համաձայն ենք կարգավորման ցանկացած ձևի, որին կհամաձայնի Ղարաբաղը, այլ մենք ունենք սեփական դիրքորոշում և պատրաստ ենք այն պնդել, իմ ընտրվելուց հետո ես այդպես էլ արեցի։ Իր այս դիրքորոշման դեպ Ռոբերտ Քոչարյանը Լեռնային Ղարաբաղի հիմնարար օրենսդրության կոպտագույն խախտում է արել այն պարզ պատճառով, որ 1951 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեով Ղարաբաղի ժողովուրդը այո է պատասխանել հետևյալ հարցին. Համաձայն եք դուք, որպեսզի հրճակված Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը լինի անկախ պետություն, ինքնուրույն որոշելով համագործակցության ձևը ուրիշ պետությունների և ընկերակցությունների հետ։ Փաստորեն Ռոբերտ Քոչարյանը Լեռնային Ղարաբաղին զրկեց որևէ ինքնուրույնությունից և այդպիսով խախտեց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կամքը։ Ավելին, նա Լեռնային Ղարաբաղին զրկեց միջազգայինորեն ճանաչված միակ կարգավիճակից, այն կարգավիճակից, որ նրան հնարավորություն էր տալիս միևնույն սեղանի շուրջ նստել Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Ադրբեջանի, Հայաստանի ներկայացուցիչների հետ, որպես հակամարտության ու բանակցային գործընթացի կողմ։ Սա ըստ էության Լեռնային Ղարաբաղի միջազգային սուբյեկտայինության վերջն էր։ Այն թերևս միակ միջազգային ձեռքբերում, որ ունեցել են Ղարաբաղի հարցում, մսխվեց։ Այստեղ թերևս կանգ առնել Ռոբերտ Քոչարյանի նման գործելակերպի պատճառների վրա։ Ինչու՞, ինչ նպատակով ու մոտիվացիայով նա Ղարաբաղը դուրս թողեց բանակցային գործընթացից։